եւ որքանով թույլ կտա երեխաների լավագույն շահը, այդ բոլոր հարցերին ես կպատասխանեմ եւ մի փոքր կներկայացնեմ այն ամենը, ինչը որ տեղի է ունեցել մայիսի 3-ից սկսած, այսինքն այն ժամանակվանից սկսած, երբ մենք արդեն ներգրավել ենք այս վարույթով։ Եթե նկատեցիք, ես ասեցի երեխաների լավագույն շահի համատեքստում ես կներկայացնեմ ամենը, այլ ոչ թե այս ամենը կներկայացվի անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, քանի որ սա այն դեպքն է, ինչի մասին արդեն իսկ երեկ անդրադարձել եմ, երևի թե անմեղության կանխավարկածի մասին խոսելը արդեն իսկ նպատակահարմար չի լինի։ Իհարկե հասկանում եմ, որ իրավապաշտպան լինելով իմ այս խոսքերից հետո քարկոծման եմ արժանանալու, սակայն այս դեպքի պարագայում անգամ պատրաստ եմ դրան։ Բոլորը տեղեկացված եք, Սյուզի Բադոյանը արդեն հրապարակել է այդ տեսանյութը եւ Սյուզի միջոցով բոլորս տեղեկացանք այն մղձավանջային դեպքին, այն ահասարսուռ դեպքին, ինչը տեղի է ունեցել եւ տեղի է ունենում Վեդի համայնքում, մասնավորապես երկու անչափահաս քույրերի նկատմամբ, ովքեր գտնվում են սոցիալական խմբում, սոցիալական խոցելի խմբում, հաշվի առնելով վերջիններիս եւ ընտանեկան վիճակը, ինչպես նաեւ հաշվի առնելով երեխաների առողջական վիճակը։ Իհարկե ես չէի ուզենա, որ խոսքս էլի լիներ հուզումնառատ եւ մենք կրկին անգամ ունենայինք այն իրավիճակը, ինչը որ անընդհատ ստրեսի մեջ ենք գտնվում, մարտի 29-ին մեկ այլ դեպք անչափահասի նկատմամբ, մի հատ հիմա նորից այս դեպքը, որը կարծում եմ որևէ բանական մարդու մոտ հավասարակշիռ չի կարող, մարդուն հավասարակշիռ չի կարող թողնել։ Ինչևէ, բոլորդ արդեն տեղեկացված եք, որ երկու անչափահաս քույրերի նկատմամբ տեղի է ունեցել սեքսուալ բնույթի բռնի գործողություններ։ Այստեղ ասեմ, որ առաջին դեպքը, որով քրեական վարույթ է նախաձեռնվել, եղել է փետրվարի 12-ին։ Փետրվարի 12-ից հետո դեպքերը կրել են շարունակական բնույթ եւ հաջորդ քրեական վարույթը արդեն նախաձեռնվել է ապրիլի 22-ին։ Խնդրում եմ ձեր ուշադրությունը այն հանգամանքի վրա կենտրոնացնել, որ պատկերացրեք ինչի մասին ենք խոսում։ Առաջին հաղորդումը, որը տրվել է, ընդ որում հաղորդումները տրվել են դպրոցի տնօրեն, հոգեբան, հավաքարարի կողմից, ովքեր նկատել են երեխաների նկատմամբ տեղի ունեցողը, այսինքն տեսել են, որ երեխաներին բռնի կերպով, ուժով, չեմ ասում ուժով, համոզելով, անընդհատ փորձում են ինչ-որ տարբեր մարդիկ նստեցնել իրենց մեքենաները, ինչի եմ ասում տարբեր մարդիկ, որովհետև մենք հայտարարում ենք, որ երեք անձանց մասին է այս այս ամենը, որը տեղի է ունեցել, երեք անձինք են ներգրաված, երեք անձանց մասով քննությունը կարելի է ասել կատարվել է ոչ թե քննչական մարմինների կողմից, այլ մեր կողմից։ Այդ բացահայտումը կատարվել է, Սյուզին արդեն հրապարակել է եւ 3-4 օրվա ընթացքում մենք ենք հավաքել այդ ամբողջ ինֆորմացիան, որը երեկ փորձեցինք տրամադրել նաեւ քննչական մարմինին։ Թեպետ արդեն գտնում եմ, որ ապարդյուն էր այն ամենը, ինչը որ մենք երեկ տրամադրեցինք Վեդու քննչական մարմիններին։ Ինչևէ, փետրվարի 12-ից սկսած, մասնավորապես 15 տարեկան երեխայի նկատմամբ սեքսուալ բնույթի գործողությունների մասով հարուցվել է քրեական վարույթ եւ արդեն այսօր մայիսի 6-ն է եւ այդ վարույթով դեռևս չունենք ձերբակալված անձ։ Չունենք անգամ մեղադրյալի կարգավիճակ ունեցող անձ։ Եվ եթե քննչական մարմինը, օպերատիվ մարմինը եւ ընդհանրապես պատկան մարմինները տեղում լինեին, դատախազությունը նաեւ, ապա չէր լինի հաջորդիվ դեպքերը, որը շարունակաբար կրկնվել է 17 տարեկան անչափահասի նկատմամբ։ Դուք պատկերացրեք, թե ինչպիսի անգործություն, չգիտեմ, անգործություն է, հովանավորչություն է, թե չեմ կարող այդ բառը գտնել, որպեսզի ներկայացնեմ ձեզ, ինչ է տեղի ունեցել, ինչի հետևանքով այդ երևույթը ծնել է հաջորդ հանցագործությունը եւ հաջորդող հանցագործությունները, որտեւ այս դեպքերից հետո արդեն ընտանիքի անդամները տեսնելով, որ մասնավորապես հորեղբայրը տեսնելով, որ պաշտպանությունը պետական մարմիններից չի գտնում, ինքն է որոշել դատաստան տեսնել մանկապիղծների նկատմամբ եւ մի քանի օր առաջ արդեն իսկ տեղեկացել եք, որ նա մարմնական վնասվածքներ էր, թեպետ ոչ ծանր, միջին ծանրության, որքանով որ ես եմ տեղեկացված, միջին ծանրության վնասվածք էր հասցրել մանկապիղծներից Դավիթ Այնազյանին։ Այո, կրկին անգամ կրկնում եմ, ինձ թույլ եմ տալիս ասելու մանկապիղծ, որտեւ այն ամենը, ինչը լսել եմ երեխաներից մայիսի 3-ից սկսած, այլ բան ինձ թույլ չեմ տա, այլ կերպ թույլ չեմ տա ինձ, որպեսզի արտահայտվեմ նրանց մասով։ Եվ այսօր նորից դեպք է տեղի ունեցել, որին կանրադառնամ քիչ հետո։ Ուրեմն, փետրվարի 12-ին հարուցված վարույթով եւ ապրիլի 22-ին հարուցված վարույթներով, այն ինչը որ մենք արձանագրել ենք, մինչեւ այժմ 3 հոգին էլ մեղադրյալի կարգավիճակ չունեն, նրանք բոլորը վկայի կարգավիճակում են, ընդ որում երեխաներից 17 տարեկան աղջիկը երեկ հարցաքննվել է, առերես պնդել է այն ամենը, ինչը որ տեղի էր ունեցել իր հետ Արթուր Երեմյանին եւ Դավիթ Այնազյանին, սակայն նրանք էլի վկայի կարգավիճակում երեկ դուրս եկան քննչական բաժնից։ Եթե նկատել եք, Սյուզին եւ Հայկը այնտեղ էին եւ նրանք, դուք տեսաք, թե նրանք ինչպես հրավիրվեցին ոստիկանության բաժին, ինչպես հետո ոստիկանության բաժնից դուրս եկան։ Այսինքն, այս հանցատեսակներով մարդիկ գուրգուրանքի են արժանի, էլի, միջին ծանրության կասկածանքով անչափահասին կարան, չգիտեմ, գետնին քաշ տալով տանեն։ Այս երկուսին ամեն դեպքում գուրգուրանքով տարան բաժին ներկայացրեցին, հետո էլ գուրգուրանքով տարան երևի թե տուն ճանապարհեցին, դրա մասին չեմ էլ ուզում խոսեմ։ Ինչպես։ Դրա համար ճոխությանը չդիմացավ, թույն խմեց։ Հա, ճոխությանը չդիմացավ, թույն խմեց։ Էն էլ կարծես թե, չգիտեմ, խմելա թե չէ, միգուցե այդ ինֆորմացիան էլ արդեն ճիշտ չի։ Տեսեք, այս գործով չի կատարվել մի շարք քննչական եւ դատավարական անհետաձգելի գործողություններ։ Չեն կատարվել խուզարկություններ, չեն կատարվել դեպքի վայրի զննություններ, չեն առգրավել հեռախոսներ, որով կպարզեին, թե հեռախոսների մեջ ինչպիսի ձայնագրություններ կան, ինչպիսի հաղորդագրություններ կան, չէ՞ որ հաղորդագրությունների մասով արդեն իսկ հաղորդում է եղել տրված, ցուցմունք է եղել տրված, չեն կատարվել դատահետքաբանական փորձաքննություններ։ Ընդամենը ըստ մեզ հասած տեղեկությունների եւ քննիչի հայտնած տեղեկության Արթուր Երեմյանի մեքենան է առգրաված եղել, այն էլ դրա մասով էլ փորձաքննություն չի կատարվել։ Պատկերացրեք, Դավիթ Այնազյանի մեքենան չի առգրավել, դա փորձաքննություններից զատ երեխաների հետ հոգեբան չի աշխատել։ Այս խոցելի ընտանիքը, ես կարծում եմ, որ ընդհանրապես պետության ուշադրության կենտրոնում չի եղել, մասնավորապես Վեդու քաղաքապետարանը պետք է որ իր հաշվառումները կատարած լիներ եւ ընտանիքների վերաբերյալ ունենար համապատասխան տեղեկատվությունը։ Բազմանդամ ընտանիք է, 5 երեխա, 5 երեխան ունեն առողջական խնդիրներ, ծնողներ ունեն առողջական խնդիրներ։ Կարծում եմ համապատասխան հաշվառումները, խնամակալության հոգաբարձության մարմինները, եթե լինեին իրենց տեղում եւ աշխատեին, ապա այս դեպքը չէր լինի եւ այս երեխաների ճակատագիրը այս աստիճանի չէր խեղվի։ Դեպքը բնականաբար հասկանում ենք, Վեդի համայնքը այնքան էլ մեծ չի, բոլորը շատ ավելի շուտ են այս ամենի մասին տեղեկացել։ Պատկերացրեք, փետրվարից ապրիլ, Փետրվարից այդ ապրիլ խոսքը տարածվել է ժողովրդի մեջ ու քննարկել են, որտեղ դպրոցները հարցաքննվել են փետրվարից։ Այո, փետրվարից ապրիլ եւ ապրիլից մինչեւ առ այսօր որևէ սոցիալական աշխատող այդ ընտանիքին չի այցելել։ Երեկ կարծեմ, թե կարծեմ մի քաղաքապետարանի աշխատակից է ինչ որ փորձել ընտանիքի հետ կապնվել եւ ասել, թե ինչի կարիք ունեք, ինչով կարող ենք աջակցել։ Նկատեցին նաեւ, որ երեկ մարդու իրավունքների պաշտպանը 4 օր մեր կողմից այսքան բարձրաձայնելուց հետո երեկ նոր ինչ որ մի հատ սենց երկու տողանոց դատապարտող հայտարարություն մարդու իրավունքների պաշտպանի կողմից կարդացի։ Դեռևս չեմ պարզել ում ա դատապարտել, կարող է երեխեքին ա դատապարտել։ ՔԿ-ի մասին խոսելիս ընդհանրապես տեսեք, բոլորս երբ որ գնում ենք հարցաքննության, փաստաբաններին նախազգուշացնում են նախաքննական գաղտնիք հանկարծ չհրապարակել, որպեսզի պայմաններում մենք զրկված ենք լինում շատ ժամանակ քննությանը հետաքրքրող շատ հարցեր։ Մեկ րոպե ներողություն, ընտանիքի անդամների հետ կապված մեկ խնդիր է, հիմա կանրադառնամ։ Ձերբակալել են 72 ժամով հոր եղբորը։ Ման, 7 ժամը չի լրացել, բաց ես թողել, 24 ժամում ախորս ես։ Չէ, դեռ այնտեղ է, բայց լավ, հեսա կասեմ։ Չէ, դեռևս չկա, հիմա կասեմ։ Տեսեք, հանցագործության, այս կարգի հանցագործության նկատմամբ այս կարգի թողտվությունը ծնեց ևս երկու դեպք։ Հորեղբոր մասով արդեն ասեցի, որ հորեղբայրը այդ դեպքը տեղի ունեցել։ Երեկ, ուրեմն, մենք մեր հարցազրույցում ես եւ Լուսինեն ներկայացրեցինք, որ երեկ մենք որևէ ծանուցագիր չէինք ստացել Վեդի քննչական բաժին այցելելու համար, այլ մենք էինք զանգել քննիչներին, այցելելու նրանց եւ տեսնելու վարույթի ընթացքը ինչպես է տեղի ունենում։ Այնտեղ մեզ ասեցին, որ եթե հնարավոր է, կարող է քույրերին բերել այսօր հարցաքննության, քանի որ քույրերից փոքրը խորը հոգեբանական դեպրեսիայի մեջ է եւ նա ընդհանրապես կոմունիկացման եւ խոսելու հետ կապված արդեն խնդիրներ է առաջացել, ընդ որում երեխայի մոտ խնդիրները առաջացել է այս դեպքերից հետո, կարողացանք հազիվ ապահովել 17 տարեկան աղջկա հարցաքննությունը, ինչպես նաև առերեսումները։ Երեխային կարողացանք այդ ամենը բերել ներկայացնել միայն այն պատճառով, որ երեխան անընդհատ ասում էր, որ ես վախենում եմ, ես վախենում եմ։ Մենք նրան խոսք տվեցինք, իհարկե մեր խոստումը կապված էր նաև քննչական մարմիններից մեզ տրված խոստման հիմքով, որ դու այլևս չես տեսնելու իրենց, դու չես տեսնելու այդ մարդկանց, ովքեր քեզ այդ աստիճանի ցավացրել են, եւ այստեղ բոլորը քեզ պաշտպանելու են։ Եվ հետո, երբ որ առերեսումները տեղի ունեցավ, բնականաբար երեխան լսեց, որ ասեցին, դե այսօր իրան բաց կթողնեն, հիմա ոչ մի բան չկա, իրանք վկայի կարգավիճակում են, ինչից մենք վրդովվեցինք եւ սկսեցինք այդ մասին բարձր խոսելը։ Աղջիկն էլ լսեց այդ ամենը եւ անցնելուց քննիչի մյուս կաբինետից տեսավ նրան։ Երեխեն այդ պահին հայտնվեց այնպիսի հուզական վիճակում, լացելով, փաթաթվեց Լուսինեին, Լուսինեն հազիվ կարողացավ նրան քննչական մարմնից տանի նստացնի, որպեսզի կարողանան երեխուն նորից նորմալ վիճակի մեջ բերել։ Իհարկե նորմալը չակերտավոր։ Այսօր զանգ եմ ստացել նաև մյուս քննիչից, ով ում վարույթում գտնվում է 15 տարեկան Տարոն։ Ինձ թվում է պիտի հասարակությունը ճանաչի այս քննիչներին, մանավանդ Տարոն Միրզոյանն է ինձ զանգահարել եւ հրավիրել հարցաքննության, ասել է, որ ուզում ենք աղջկան հարցաքննենք, բերեք հարցաքննության։ Ես հայտնել եմ, որ ինչի մասին հայտնել էի նաև երեկ, ինչի մասին նաև մայիսի 3-ին դիմում ենք ներկայացրել գլխավոր դատախազին, որ այս ահասարսուռ դեպքով Վեդու քննչական բաժնում կատարվում են ապօրինություններ, կատարվում են անգործություններ, ինչի հետևանքով վիճակը շատ ավելի բարդացել է, եւ խնդրել էինք գլխավոր դատախազին, որպեսզի վարույթը տեղափոխվի մեկ այլ քննչական մարմին, որտեղ պատրաստ կլինեն հարցաքննվելու բոլոր այն վկաները, ովքեր որ այս դեպքի մասին տեղեկացված են, ինչպես նաև կներկայանան երեխաները արդեն իսկ իրենց փաստաբաններով, օրինական ներկայացուցիչով, ինչպես որ կարգն է, այլ ոչ թե այնպես, ինչպես որ տեղի էր ունեցել Վեդիի քննչական բաժնում։ Սակայն մենք բնականաբար վարույթի տեղափոխում տեղի չունեցավ եւ մենք երեկ արդեն մասնակցեցինք այդ հարցաքննությանը, ինչի մասին արդեն խոսեցի։